Ինչպես գիտեք, բոլոր նոր գնորդները մեր ֆիրմայում ունեն նվեր առաջին գնումների դիմաց։ Ինչ պետք է անեք, որպեսզի ստանաք այս թանկարժեք օծանելիքներից մեկը նվեր։ Մինչև նոյեմբերի 9 կատարում եք ձեր առաջին գնումները 9000 դրամից սկսած, և արդեն դրանից հետո 6000-ից սկսած գնումների հետ միասին ձեր ընտրությամբ կստանաք այս շքեղ բույրերից մեկը։ Իհարկե, մշտապես ունենում եք 20% զեղչ։ Հիմա եկեք ես ձեզ առաջարկեմ մի քանի ապրանք, այն ամենաանհրաժեշտ ապրանքները, որոնք որ դուք կարող եք պատվիրել և անցնել ձեր առաջին քայլը։ Ոտքի համար խնամք որպես ես խորհուրդ եմ տալիս օգտագործել այս կրեմը։ Гладкие пяточки կոչվում է, ինքը բոլոր-բոլորին հայտնի է, 100 միլիոնից տարբերակն եմ ընտրել, քանի որ ինքը ավելի շահավետ է, ինքը շատ արագ հարթեցնում է կրունկների ճաքերը, ամեն ինչ։ Սա ամենամեծ պահանջարկ ունեցող կրեմներից մեկն է ու վստահեցնում եմ, եթե դեղատնից այս որակի բան գնեիք, դուք եռակի քառակի անգամ թանկ էիք վճարելու, արժեքին մի նայեք, որ այսքան մատչելի է, ինքը հրաշքներ է գործում։ Մյուս միջոցը, որ խորհուրդ եմ տալիս, բոլոր կանանց անպայման ունենալ, պատկերացրեք, ում որ նվիրել եմ մինչև այսօր, ովքեր որ իմ խորհրդով պատվիրել են, հետադարձ կապը միշտ դրական է, բոլորը ասում են, որ մենք այս տեսակի խոնավեցնող կրեմ դեռևս ոչ մի ֆիրմայում չէինք հանդիպել, ու բոլորը դառնում են մշտական գնորդներ, մշտական սպառողներ։ Ես չեմ ուզում իրա մասին երկար խոսամ, ուղղակի մի անգամ ձեզ թույլ տվեք այս կրեմից օգտվել, մի նայեք արժեքին, ինքը թանկ չի, ինքը շատ էժան է իրա տված արդյունքի համեմատ։ Եվ կհամոզվեք, կհարթեցնի կնճիռները, մաշկը ավելի առաձգական ու ձիգ կդարձնի, ավելի առողջ, երիտասարդ, փայլուն։ Կարող եք իրան ուղղակի օգտագործել որպես ցերեկային կրեմ, կարող եք որպես, նու ես ինքս իրան ամեն օր եմ օգտագործում, տանալնի տակից ևս ինքը շատ լավ աշխատում է։ Մյուս շարքը, որ ես շատ հավանում եմ ու էլի հետադարձ կապը շատ դրական է, թթվածնային շարքի շամպունն է, իրա բալզամով, շատ նուրբ բույր ունի, այսպես թեթև նուրբ յասամանի բույրի եմ նմանեցնում, շատ խիտ է, ահավոր խիտ է, փափկեցնում է մազերը, ամրացնում է, փայլ է հաղորդում, առողջ տեսք է հաղորդում մազերին հենց առաջին անգամ օգտագործելուց հետո։ Շատ-շատ խիտ է, շատ երկար եք օգտագործելու, 400 միլիոն է շամպունները, սա ևս, սա 3 պլյուս է, այսինքն երեխաների համար էլ կարող եք սա վերցնել, կրեմային այսպիսի ինքը շամպուն է, շատ լավ փափկեցնում է մազերը, նույնիսկ կարիք չի լինում բալզամ անելու, երեխաների մազերը շատ լավ սանրվում է, շատ հետաքրքիր փայլ է հաղորդում, այսպես առողջ տեսք է տալիս մազերին, անպայման կարող եք վերցնել։ Ինքը թե մեծերի համար է, թե երեխաների, ուղղակի ինքը 3 պլյուս է, դրա համար նաև ես ինքս երեխաների համար դա եմ վերցնում։ Մեր լվացքի փոշիները կլինի սա, կլինի կորեական շարքինը, որն էլ որ վերցնեք, բոլորը խիտ են, այսպիսի փոքրիկ գդալիկով եք իրանց օգտագործելու, շատ երկար, շատ նուրբ բույր ունեն ու շատ լավ մաքրում են ու կարևորը, որ վրան այսպես ինչ-որ, ոնց որ սովորական լվացքի փոշիների դեպքում հագուստի վրա ինչ-որ նյութեր չեն մնում։ Նախկինում ես հիշում եմ երկու անգամ էի պարզաջրում լվացքս, որովհետև ինչ-որ նյութեր էր մնում վրան, այդպես չէի կարող չորացնել, հետո հագնեինք ու տարբեր ալերգիկ ռեակցիաների մեջ ընկնեինք։ Իսկ սա ինքը շատ լավ մաքրվում է, պարզաջրվում է, թունավոր նյութեր չի պարունակում, 0 պլյուս, այսինքն երեխաների հագուստը նույնպես կարող եք լվանալ։ Այստեղ ուլտրակոնդիցիոներ, այստեղ էլի ուլտրակոնդիցիոներների ընտրել, նու, դուք ինքներդ կարող եք բույրը ընտրեք։ Տեսեք, ես ընտրել եմ այն ամենաանհրաժեշտ բաները։ Դուք կարող եք տան մաքրող միջոցներից ոչ թե վերցնել, օրինակ, լվացքի պարագաները, եթե այս պահին ունեք, վերցնեք խոհանոցի հետ կապված խնամք, հատակը, լամինատը մաքրող նյութ, տարբեր բաներ ունենք, կարող եք վերցնել։ Երեխաների համար ունենք միջոցներ, տղամարդկանց համար ունենք միջոցներ, այսպես մտնում եք պրոդուկցիա և ամբողջը նայում եք։ Դե ձեզ մաղթում եմ հաճելի գնումներ, մինչև նոյեմբերի 9 ժամանակ ունեք, որպեսզի կազմակերպեք ձեր գնումները և թանկարժեք օծանելիքներից մեկ։